Ողջույն, հարգելիս, այժմ ես կեզ ասեմ ասացվածքներ, դու փորձի շարունակել, և ինչու՞ չէ նաև ինձ ասա, թե քո կարծիքով ինչ է այդ ասացվածքը նշանակում։ Էշի ականջում, ինչ։ Սա ճշտին է։ Ինչ է նշանակում էշի ականջում քնած ես։ Այդ երեխան, որ քնած ալինում, երազատենում, որ ինքը էշի ականջում քնածա ու զարանցումը ասումա էշի ականջում քնածա, մայրիկը ասումա վեր կաց էշի ականջում քնածես։ Ասում են եղունգ ունես գլուխդ ինչ արա։ Կտրի։ Ոչ, գլուխը եղունգ չունի, մայրիկները եղունգ ունեն։ Իսկ որ մարդիկ ասում են եղունգ ունես, գլուխդ քորի, ի՞նչ է նշանակում։ Դա, եթե եղունգ ունես, կտրի։ Մենակ, եթե ձեռք չունենա, ոտով էին քորում։ Կամ աշխարհ ծառին են գլուխը պահում քորում, կամ բլոշն են լցնում, իրանք են քորում կծերով։ Էշ, մի սատկի, ի՞նչ է կգա։ Կսատկի։ Ինչ են ասում, էշ մի սատկի գարուն կգա։ Ոտև կարունում իրան պտի նոս պանեն։ Էշը, որ ջղայն ացացա լինում, ուզումա իրան վնաստա, ասում են էշ մի սատկի գարունը գալիսա։ Ճտերը, աշնանը ինչ են անում։ Սատկում են։ Ինչ են ուզում մեծերը ասել, երբ ասում են ճտերը, աշնանն են հաշվում։ Ճտերը կարան ճճպեն։ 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 Ինչ են ասում ստի ոտը կարճը։ Դանով ասում են, որ ստի ոտը կարճը ու կոպիտ։ Կարմիր կովը կաշին ինչ չի անի։ Կովը սատկածա կարմիրա։ Ինչ են ուզում ասեն, երբ ասում են շան անունը դու փետնար ձեռքդ։ Դա նշանակում է, որ դա սեն է կարևոր։ Պապը ամեն անգամ ինչ չի ուտի։ Հավիտոշ։ Խոտ։ Բա ինչ են ասում, շնից մազ պոկելնել է օգուտ։ Դա գողերն են, որոնք մարդկանց տունը, ինչ կաշկա գողանում են մարդկանց տանի բաները։ Ու վերջում էլ շան մազերն են պոկում, որովհետև շնից մարս պոկելը պարզվեց օգուտ է։ Բայց ոնց են պոկում, եթե շունը կողում մաշում է։ Կաշն է, որ մենակ կաշուն է։ Այրանք օգուտ չեն։ Շնիր ոչ մի բան չի կարելի պոկել։ Thank you.